ես վերջերս առիթ ունեցա հետևյալ գնահատականը տալ. Իսկ ինչ ենք մենք սովորացնում մեր կրթական համակարգով։ Եվ պատասխանեցի, որ մեր կրթական համակարգով մենք սովորացնում ենք տարապել։ Մենք սովորացնում ենք, թե ինչպես չի կարելի պատշգամբում կարճ տաբատով նստած սուրճ խմել, այն դեպքում, երբ այսքան շատ պրոբլեմներ կան։ Միջդեռ մեր կրթական համակարգով մենք պետք է սովորեցնենք ապրել և պետք է սովորեցնենք լավ ապրել։ Եվ պետք է սովորեցնենք, որ լավ ապրելու միայն մի ճանապարհ կա։ Դա պրոֆեսիոնալիզմն է, դա աշխատասիրությունն է, դա սեփական ընդունակությունը և տաղանդը զարգացնելու հմտությունն է, դա հարստանալու և հարստացնելու հմտությունն է։ Եվ այս բանավեճն է իրականում, կրթական համակարգի շուրջը այս բանավեճն է տեղի ունենում, երբ որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը փորձում է կրթական կղերաֆյոդալական տրամաբանությունը, որի նպատակը ապրելու միակ ձևը տառապանքը դարձնելն է, ընդ որում ժողովրդի համար, շարքային մարդկանց համար։ Ընդ էլիտաները իրենց բաներով, Range Rover-ներով ու Brabus-ներով բան չեն անում, բացարձակապես չեն տառապում։ Պատերազմների ժամանակ էլ չեն տառապում, խաղաղության ժամանակ էլ չեն տառապում, համաճարակի ժամանակ էլ չեն տառապում, ճգնաժամի ժամանակ էլ չեն տառապում։ Այս տրամաբանությունը մենք պետք է դուրս բերենք, եւ այդ տրամաբանությունը մենք փորձում դուրս բերել, եւ դրա համար է լինի դիմադրությունը, որ ոնց։ Մենք ենք որոշել, թե ինչ պետք է սովորել եւ ինչպես պետք է սովորել, ոչ ինչ պետք է սովորել եւ ինչպես պետք է սովորել, որոշում է ժողովուրդը իր ընտրված մարմինների միջոցով։ Այն տրամաբանությամբ, որ իր ընտրված, իր կողմից ընտրված մարմինները պետք է իր զավակներին սովորեցնեն լավ ապրել, լավ ապրելու հմտությունը։ Դպրոցը մենակ մի բան պետք է տա, լավ ապրելու հմտությունը։ Այն տրամաբանությամբ, որ լավ ապրելու մեջ կարևորագույն պայման է ինքնությունը և արժեքները։ Եվ նաև սա է պատճառը, որ 2019 թվականին մեր իրականության մեջ թերևս առաջին անգամ փորձ արվեց ձևակերպել, թե վերջ ու լավ մեր ազգային արժեքները որոնք են, որովհետև մեր քաղաքական իրականության մեջ է անընդհատ պատե անպատե ինչ արվում է, հղում է արվում ազգային արժեքներին։